Ասիպով արժանի ազնիվ հարտար շատ աշխատասեր գյուղում ծնված գյուղում մեծացած ժողովրդի կողքին կանգնած մարդ է պետք որբիսի գյուղացուցան բարձրացնի եւ հասցնի ազգային ժողով այսօր Հունա Պետրոսյան արժանի տեկնացու է դա մեր արտիկի տարածաշրջանի բոլոր գյուղապետներիս ցանկությունն ու խնդրանքն է ցանոթ է բոլոր հարցերն ու կարող է շատ ցայտուն ձեւով ներկայացնել ազգային ժողովի գյուղի դա հոգսը եւ համապատասխան օրենսդրական նախաձեռնությունով իշա Գյուղի ազգաբնակչության լուծում կստանա։ Եղել է օրինակ էլի համայնքի ղեկավար։ Ես հաբարտելով Հունանի նման մարդ կա։ Մնացած բարերը իմ կարծիքով ավելնորդ է։ Պատրաստ ենք ամբողջ համայնքով սադարելու Հունան Պետրոսյանին։ Մեկը ձեզանից ու ձեր կողքին։ Հունան Պետրոսյան։